ցուցանիշներ արձանագրել։ Հարգելի երևանցիներ, ես հիմա ավագանու նիստին եմ։ Դուք երևի թե մի փոքր առաջ լսեցիք այս Ալիկ Վարդազարյանի պատասխանը, իմ հարցապնդմանը։ Ուզում եմ ձեզ ներկայացնել, որ կա հստակ դիրքորոշում Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի նախագահի կողմից, որ մինչև շինթույլտվություն տրամադրելը, այսինքն հաստատված համարելը համաձայնեցված նախագծի վերաբերյալ, պետք է տեղի ունենար հանրային լսումներ։ Դա տեղի չի ունեցել։ Հիմա ինչ վերաբերում է փոփոխված նախագծին, սա է, որը տրամադրվել է մեզ հենց նույն Ալիկ Վարդազարյանի կողմից։ Տեսեք, այստեղ որևիցե նշում չկա, որ նախագիծը ենթարկվել է փոփոխության կամ ժամանակահատվածը փոփոխության ենթարկվել է։ Հիմա սա այդ տարածքն է, տեսեք, տարածքի 40-60 այդ բաղադրությունը կանաչ և կառուցապատման չի պահպանված։ Դեռ ավելին, այստեղ կանաչ տարածքում գոյություն ունի ճանապարհ, որի իրավունքը չունեին տրամադրել և հաստատել։ Հիմա ինչ վերաբերում է օրենքին, ուրեմն տեսեք, այստեղ գտնվում է, ասեք։ Այս նիստը կավարտվի, դուրս կգաք, կշփվեք, այստեղ մի շփվեք։ Քաղաքացիների հետ եմ շփվում, ուրիշի հետ չեմ շփվում։ Ձեր Եղիա Վարդազարյանի պատասխանի հետ եմ քաղաքացիներին հաղորդակցում։ Տեսեք, այստեղ գտնվում է դաշտը, երեխաների ֆուտբոլի դաշտը։ Դաշտի անմիջապես կողքը հիմա քարհանք է շահագործում, այս կանաչ, որ նշանակված է, իրենց կողմից նշվածը, ամբողջությամբ փորվել է։ Այս մարդիկ քրեական հանցագործներ են, սրանց հետևից արագորեն պետք է գան համապատասխան իրավապահ մարմինների ներկայացուցիչները և հենց այստեղից, այս դահլիճից ձերբակալեն և տանեն համապատասխան մեկուսացման վայր։ Ուրիշ ելք չկա այս։